Պարոն Փաշինյան, կներեք հարցում եմ վարչապետ։ Սպասեք, զրուցում ես, վերջացին։ Ես էլ եմ զրուցելու։ Երբ որ վերջացին որ։ Մի հատ ճանապարհ կտակ։ Պարոն Փաշինյան, չեն թողնում ձեզ մոտենանք, պարոն Փաշինյան։ Կարելի է մոտենալ։ Սպասեք, մոտենակ հերթով մարդիկ են։ Պարոն Փաշինյան, չեն թույլ տալիս մոտենալ, կարելի է, չէ՞։ Հա, մի րոպե։ Սպասեք, ժողովուրդ։ Եղբայր, բա քարտեզ նվիրեմ։ Եսեք մոտենակ։ Զգուշեք։ Կարելի է արդեն մոտենալ։ Մի հարց ունեմ էլի, ես այս թաղամասի բնակիչ եմ, մի հարց ունեմ։ Ահա։ Բայց որքան մի խոքա հետ։ Տեղ տվեք թող անցնի էլի երեխան։ Հա։ Այ թողնում եք մյուսներն անցնեն, ինձ չեք Դուրս են գալիս։ Հա։ Սպասեք, էլի ասացիք, մի կողմից մոտենում են հերթով։ Ասում եք հերթով մոտենում են։ Կարելի է։ Չէ, ես Հայաստանի քաղաքացի եմ, ես Աչափնյակ վարչական շրջանում եմ ապրում, բայց սովորական կենցաղային հարցով չեմ մոտեցել, էլի, պարոն Փաշինյան։ Ես ուզում եմ որպես Հայաստանի քաղաքացի հասկանամ, ինչքան եք դեռևս պատրաստվում խաբել հայ ժողովրդին։ 2018-ին խաբելով եկաք, թե բոլոր այո, ես ազգային ժողովրդավարական բևեռից եմ, քվյաթերթիկ 8, հայ ժողովրդին խորհուրդ եմ տալիս անպայման ընտրել քվյաթերթիկ 8-ը։ Հիմա 2018-ին դուք եկաք խաբելով, հետո Արցախը հանձնեցիք, պարոն Փաշինյան։ Իսկ Արցախյան շարժումը հայ ժողովուրդը շարունակելու է, որովհետև իմ եղբայրը զոհվել է, որ ես շարժումը շարունակեմ։ Լսեցիք, Նիկոլ։ Լսեցիք, իմ անունը Հերմինե է։ Մի խանգարեք։ Անգամ թերի ծառաս։ Դուք Նիկոլ Փաշինյանը չեք, ես Նիկոլին եմ իմ հարցը տալիս, հուսամ կպատասխանեք։ Հայ ժողովուրդը Արցախյան շարժումը շարունակելու է։ Դուք չեք կարող հայ ժողովրդի անունից խոսել եւ փակել Արցախյան շարժումը, որովհետեւ Հայաստանը չի ձևավորվել 91 թվականին։ Հայաստանը ունի առաջին հանրապետություն, որի իրավահաջորդն ենք մենք ճանաչվել։ Դուք խաբելով գալիս եք ժողովրդին։ Հիմա ասում եք Սյունիքի հարց չկա։ Դուք 2021-ին էլ ասում եք Հադրութն ու Շուշին ենք բերելու, բայց խաբելով եկաք։ Հիմա նույնը Սյունիքի դեպքում եք անելու։ Ժողովուրդը ինչ պետք է որոշի։ Բայց դուք իրավունք չունեք ժողովրդի անունից Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, որովհետև Ադրբեջանը Հայաստանի անբաժանելի մասն է 1920 թվականի ազգերի լիգայի կողմից միջազգայնորեն ճանաչված սահմաններով։ Հա ժողովուրդը կորոշի, որ դուք այլևս չեք լինելու վարչապետ, որովհետև Ալիևի ու Էրդողանի թելադրանքները կատարելով դուք չեք կարող մնալ վարչապետ։ Հա, դուք վաղուց պիտի հեռանայիք։ Արցախը հանձնելուց հետո պետք է հեռանայիք։ Դուք պիտի հեռանաք։ Այո, ես հանգիստ եմ։ Դու մի որոշի ես ինչ անեմ։ Հա։ Ինչպես։ Հա, Նիկոլը չի ընտրվելու վարչապետ։ Հա։ Շատ հանգստացեք մի հատ։ Հանգստացեք մի հատ։ Դու գնացեք արդեն ձեզ ճանապարհով։ Գնա ճանապարհով։ Գնա կուրկիդ հետևի։ Լսի գնաց տեղից արդեն։ Զոմբի։ Դուք եք գնացեք, որ իրանք եք գնան։ Մայրիկ ջան, դուք ինչ եք ընդհանրապես հանդիպում։ Դուք ով եք։ Ծնող քֆուր տվող ով է բա։ Մենք էլ եք այս թաղից։ Ես այս թաղի բնակիչ եմ։ Հա։
Դա ինչ հարցնում ես ով եմ, ասում եմ ով եմ, պարեք, ես չեմ վախենում։ Հա, հիմա հարց ունեմ, ես որպես թաղի բնակիչ հարց ունեմ։ Ու եթե, հա, պետք է կարելի է հայոյել։ Ինչ պետք է ասեք, ինչ պետք է ասեք։ Լավ նստանգանում են, այդ բայն է։ Հարգելի ոստիկաններ, լավ է հիշեցիք, որ դուք էստեղ եք։ Բայն է Լավ է։ Հա, առանց արցակ կապրեք, բա չեք։ Վաղը մյուս օրը թուրքերին կբերեն կլցնեն Սյունիք, այդ ժամանակ նոր կխոսեք։ Հա։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, Աչափնյակ վարչական շրջանում ենք, ես որպես այս վարչական շրջանի բնակիչ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մոտեցա Նիկոլ Փաշինյանին, հավանաբար ճանաչեց, որովհետև ի սկզբանե նշեց, որ դուք որպես լրագրող եք հարց տալիս, թե ինչ, ես նշեցի, որ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ եւ այս թաղամասի բնակիչ, մնացածը դուք ինքներդ տեսաք, Նիկոլ Փաշինյանը պարզապես փախավ, չպատասխանելով որևէ հարցի, նշելով, թե դուք Սասնա ծռերից եք։ Այո, ես Սասնա ծռերից եմ, որին հենց դու Նիկոլ Փաշինյան տարել ու բանտարկել ես, որովհետև քո վախը միայն Սասնա ծռերից է։ Հայ ժողովուրդը Ալիևի ու Էրդողանի կամակատարին չի հանդուրժելու եւ այո, հայ ժողովուրդը հունիսի 7-ին մերժելու է Դավաճան Նիկոլին։ Քվեաթերթիկ համար 8։ Քվեաթերթիկ համար 8, այո։